Բարիա խորշակ։ Շնորհակալ եմ։ Հա, Գարեգին։ Հիշում եմ, հիշում եմ։ Լավ, բարիա խորշակ։ Այդ ինչն էր հիշում, պապ։ Կարևոր չի, հետո կիմանաս։ Ինչ էիր ասում։ Դե, լավ պարոսույցա, իմ դուրը գալիս է, բավականին լավ խմբեր է ունեցել ու սոցցանցերում էլ հետևորդների քանակը բավականին տպավորիչ է։ Իդեպ, որ խմբերի հետ որ աշխատել է, մրցույթներում լավ բարձր տեղեր են գրավել։ Չեմ հասկանում, եթե այդքան ամեն ինչ լավ անդրադառնա, ինչի՞ է գալիս Հայաստան։ Թե մեծ գումար ես խոստացել։ Գումարը կապ չունի։ Նույնիսկ եթե քիչ ասեի, ինձ թվում է կհամաձայներ։ Իմ մոտ նա տպավորությունն է, որ ինքը Հայաստան գալու ինչ-որ ուրիշ առիթ էր ման գալիս։ Առիթ։ Չեմ հասկանում, գալ էր ուզում, թող գար։ Եթե այդքան լավ մասնագետ է, առանց քեզ էլ այստեղ աշխատանք կգտներ։ Դե չգիտեմ։ Իմ մոտ այս տպավորությունը ստեղծվեց։ Մեկ ժամից այստեղ կլինի։ Մենակ գալու։ Առաջին անգամ է Հայաստանում։ Հա։ Դե տաքսի կվերցնի, հասենք, ասեմ կգա։ Լավ։ Դե գնացի։ Սիրում եմ քեզ։ Շուտ ես գալու։ Կզանգեմ։ Դու։ Ես էլ կզանգեմ։